Մեկնել եմ մարտական գործողությունների իրականացման վայր։ Շատ լավ, պարոն Տոնյան, այստեղ 8-րդ հարցը, եթե նայեք 9-րդ հարցը, վերաբերվում էր ձեր վերադարձից հետո վարչապետի հետ ժամանակին եք հանդիպել, ում նախաձեռնությամբ է զրույցը եղել, ինչ եք զրուցել, ինչ տեղեկություններ, տվյալներ եք հայտնել, նաև ձեր բացակայության ընթացքում ձեր կատարած գործողությունների, որը միտված է բնականաբար, այդպես եմ ենթադրում, երևի պաշտպանական խնդիրներին, ինչ որոշում է ընդունվել, ինչ ցուցումներ հանձնարարականներ եք ստացել նրանից։ Ես հարցերը որ տալիս ենք, որովհետև մենք նաև վարչապետի հետ բաց և փակ մասերում ինչ-որ հարցեր քննարկել ենք և ստացել ենք պատասխան։ Եվ վերջին 9-րդ հարցի մեջ ներառված ենթահարցը, երբ, որտեղ, ինչ հանգամանքներով, ինչ ծավալներով են իրականացվել տված ցուցում հանձնարարականները և կայացած որոշումները։ Բայց 9-րդ հարցը նաև, եթե գտնում եք, այստեղ ավելացնելու բան ունեք ձեր Հայաստանի սահմանը արդեն գալուց հետո վարչապետի հետ ձեր զրույցները, որոշումները հանձնարարականների տեսանկյունից, խնդրում եմ հանձնաժողովին տեղեկացրեք։ Հայաստանի Հանրապետության վարչապետի հետ կապը եղել է հնարավորինս այն, այսինքն հեռախոսային կապը հաստատելու և հնարավորինս քողարկված դիսկրետ խոսակցություն վարելու։ Ես որը-որ փակ եմ, մենք խոսենք, որը-որ փակ եմ, մենք խոսենք, այսինքն ես հիմա ժամերը չեմ կարող, որովհետև եթե լինեին իմ հեռախոսները, որոնք որ արգրաված են միջև հիմա, ես կոնկրետ ժամերը և չգիտես ինչու շարունակում եմ մնալ արգրաված։ Ես կշարունակեի խոսը, ես ձեզ կոնկրետ ժամերը կասեի, որ ժամին եմ խոսացի, բայց դա եղել է անընդհատ և գլխավոր շտաբի պետի հետ և վարչապետի հետ խոսակցություններս եղել են պարբերաբար, որից կրկնում եմ, երբ որ հասանելիությունը հնարավոր է եղել հեռախոսային կապի։ Անմիջապես վերադառնալուց հետո անմիջապես հավաքել եմ գլխավոր շտաբի, ավելի շուտ գլխավոր շտաբը արդեն սկսել էր իր աշխատանքը համապատասխան հրամանատարական կետում, իրականացրել եմ խորհրդակցություն, տրվել են համապատասխան հանձնարարություններ, լսել եմ զեկույցներ, որից հետո անցել եմ իմ պարտականությունների կատարմանը ըստ Հայաստանի Հանրապետության վարչապետի հանձնարարության։ Շատ լավ, ես խնդրում եմ տեխնիկական մնացած հարցերը կարող են նշեմ, որ այստեղ փակի հետ մենք զրույցում ունենալու ենք։ Այո, շատ լավ, ես խնդրում եմ արձանագրումները անելուս, Տիկին Ասատրյան, այդ բաները նշեք, որ մասնա փակը գնալու։ Տեխնիկական անձնակազմի հետ ճշտեք, ուղի եթերը նորմալ գնում է, չի գնում, նորմալ ամեն ինչ։ Շատ լավ, հարգելի գործընկեր, եթե 9-րդ հարցի և մյուս հարցերի հետ հարցեր կան, անջատում ես։ Չէ, պարոն Խաչատրյան, մենք կարող ենք կանդիցիան երբ անջատեք, բայց դուք նստեք ձեր տեղը։ Մենք եթե գտնում եք, որ բանը, անջատենք կանդիցիան, անջատենք։ Ուզում եք տեղերով փոխվեք պարոն Գաբրիելյանի հետ, բայց խնդրում եմ պատգամավորները իրենց հատկացված տեղում լինեն։ Շատ լավ, 10-րդ հարցը, նկարագրեք, խնդրեմ, պաշտոնի նշանակվելուց ինչ վիճակում եք ընդունել Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը և զինված ուժերը։ Խնդրում եմ ճշգրտել, ինչ վիճակում, ինչ է նշանակում պաշտպանության նախարարությունը։ Ինչքանով էր մեր բանակը պատրաստ հնարավոր պատերազմի ընթացքում, պայծներից սկսած, հնարավորումով վերջացրուց։ Շնորհակալություն։ Հայաստանի Հանրապետության ինչ որ հնարավոր է, կներեք ինձ, ես անընդհատ ակնոցները նոր վիճակ եմ համար, տեսողության հետ կապված։ Հաշվի առնելով այն, որ ես պաշտպանության նախարարությունում պաշտոնավարել եմ նաև որպես առաջի տեղակալ բավականին երկար ժամանակաշրջան և իմ բացակայությունը պաշտպանության նախարարությունից ընդամենը 1 տարի ու կես, որ պայմանավորված է եղել իմ այլ պաշտոնավարմամբ, ինձ վերաբերելի մասով զինված ուժերի իրավիճակը գնահատվում էր բավարար, Հայաստանի Հանրապետության դեմ ուղված և ընտրում եմ շատ
ուշադրել եմ այս հարցին Արցախի Հանրապետության, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ժողովրդի անվտանգության ապահովման առումով, իսկ այդ ապահովման խնդիրը նաև դրված էր զինված ուժերի վրա, զինված ուժերը պատրաստ էին իրենցից 2-3 անգամ գերազանցող ուժի դիմակայելու, հաշվի առնելով պատրաստությունը, հաշվի առնելով աշխարհագրությունը և այն բնագծերը, որտեղ որ մեր զինված ուժերը գտնվում էին։ Նորից կրկնում եմ, դա իմ գնահատականը չէ, դա հաշվարկված, փաստարկված տեղեկատվություն է։ 2-3 անգամ, ես ինչու եմ ասում 2-3 անգամ, այսինքն պաշտպանական մարդ վարվելու, պաշտպանական կեցվածք ունենալու առումով զինված ուժերի պատրաստությունը բավարար էր։ Ինչ վերաբերում է, եթե հարց